հավաքված է հավկանցամ երկրների ներկայացուցիչները։ Նիկոլը, պատերազմի պարտության մեղավորների շարքում դասել էր նրան, թե իբր օգնություն են խնդրել, մերժում են ստացել, բայց ինչպես բոլոր հարցերում նա այս հարցում ևս շարունակել է ստել, խաղեր է տվել, զուտ է խոսել, պաշտոնապես չդիմելով է չի ստացել այդ աջակցությունը։ Նիկոլը սովորության համաձայն ստելով ցանկացած հարցում չունի այն լեգիտիմությունը, չունի մանդատը, որ հանդես գա հայ ժողովրդի, Արցախի, Հայաստանի Հանրապետությունների անունից, առավել